Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մի քանի հարցերի շուտ, որ հնչեց ձեր պատասխանները, որոշակի հստակեցումներ։ Նախ, արդյոք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հետ կապված Հայաստանի համար այս փուլում անընդունելի է, ինչպես Ռուսաստանի, այնպես Արևմուտքի ցանկացած միջնորդություն։ Այսինքն հավասարապես է այդ ընդունելի և մերժելի լինել է։ Երկրորդը նոյեմբերի 9-ի հայտարարություն, 9-րդ կետի հետ կապված, արդյոք Հայաստանի վրա այս ճնշում, ճանապարհ, միջանց կամ խաղաղության խաչմերուկ, ինչպես դուք եք անվանում, դրա հետ կապված, որովհետև մենք տեսնում ենք Արևմուտքը միջին միջանցքի հետ կապված գաղափարն է առաջ տանում, Ռուսաստանը գրեթե ամենօրյա ռեժիմով անդրադառնում է 9-րդ կետի իրենց հետ կապված տողին։ Եվ նաև այն փաստաթղթի, հնարավոր փաստաթղթի մասին, որի մասին դուք քիչ առաջ խոսեցիք, ասացիք, որ համաձայնեցված են շուրջ 13, եթե չեմ սխալվում, կետեր։ Որ կետերը չեն համաձայնեցված, արդյոք չհամաձայնեցված կետերի մեջ կան նույն ճանապարհի հետ կապված հարցը, անգլավների հարցը, այսինքն որ կետերը չի համաձայնեցվել։ Նախ ես ինքս ասացի, որ այնպես չի, որ մենք սկզբունքորեն բացառում ենք որևէ միջնորդություն։ Ասացի, որ ամեն հարց պետք է դիտել իր կոնտեքստի մեջ։ Եվ որևէ միջնորդություն ընդունել, չընդունելու մեջ չի հարցը, այլ դրա օգտակար գործողության հնարավոր գործակիցը քննարկելու։ Հիմա նույն մեր վերջին շփումների ժամանակ, երբ կար հավանականություն, որ սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը կստորագրվի, այդ իրավիճակում ես հստակ ասել եմ, որ միջնորդության անհրաժեշտություն չկա։ Որովհետև եթե հիմա այդ պահին մենք որոշեինք, որ միջնորդ ենք ներգրավում, հնարավոր է ամբողջ գործընթացը առնվազն անորոշ ժամանակով հետաձգվեր։ Այսինքն եթե մենք տեսնում ենք, որ գնում ենք թուղթ ստորագրելու, ինչ ենք միջնորդ ներգրավում, որ ինչ ավելացնի միջնորդ, որևէ միջնորդություն ես չեմ բացառում, բայց էլ եմ ասում, կախված է դա տասնյակ հանգամանքներից կամ գուցե ոչ տասնյակ, ավելի քիչ հանգամանքներից, այդ հանգամանքները պետք է գնահատել։ Բայց մյուս կողմից, եթե ուղիղ ասեմ, նաև ինչպես եք պատկերացնում, որ օրինակ տարածաշրջանային կոմունիկացիաների հարցում որպես միջնորդ հանդես գա մի երկիր, որը Հայաստանի Հանրապետությանը մեղադրում է այդ թեման սաբոտաժի ենթարկելու մեջ։ Այդ հայտարարությամբ արդեն, նման հայտարարություն անող ինստիտուտը իրեն դուրս է դնում բոլոր հնարավոր միջնորդություններից։ Որտեղ եք տեսել, որ միջնորդը մեղադրանք ներկայացնի, ընդ որում բացարձակապես անհիմը, վերջում մենք գնանք նստենք ու ասենք, դե արի միջնորդություն արա։ Եվ դուք ասցիք, արդյոք մեր վրա ճնշում կա կոմունիկացիաների և խաղաղության խաչմերուկի հարցում։ Խաղաղության խաչմերուկը, հա, ինչ ճնշում պետք է առնի, երբ որ մենք ինքներս ենք ուզում կոմունիկացիաները բացենք։ Դուք նշեցիք միջին միջանցքը, մենք միջին միջանցքի ընկալման որևէ նեգատիվ ընկալում չունենք միջին միջանցքի։ Որտեվ այո, խաղաղության խաչմերուկը կարող են լինել նաև միջին միջանցքի մաս, որտեվ այդ նախագծեր, այդ միջին միջանցք, այլ նախագծեր, իրենք ենք մասշտաբով այնքան մեծ են, որ իրենք մի բաղադրիչից չեն բաղկացած, այսինքն իրենք տասնյակ բաղադրիչներ կան, երկրներ, ռեգիոններ, կլիմայական գոտիներ, տրանսպորտային տեսակներ և այլն, և այսպես շարունակ։ Եվ այնպես որ մենք շահագրգռված ենք, մենք հասկանում ենք, մենք ուզում ենք, որ կոմունիկացիաները բացվեն։ Մենք բացառում ենք միջանցքային տրամաբանությունը, այստեղ էլ պետք է նախկինում առիթ ունեցել եմ ասելու, հասկանանք, որ տարբեր էլի հանգամանքներ միջանցք ասելով տարբեր բան են հասկանում։
Դրա համար մենք խաղաղության խաչմերուկում սկզբունքները նշել ենք։ Էլի ուզում եմ կրկնել, եթե կա անհրաժեշտություն ամեն դեպքում, որ Հայաստանի ինքնիշխանության լավազորության տարածքային ամբողջականության հետ կապված որևէ հարց, այսինքն որևէ ձևով չի կարող կասկածի տակ դրվել։ Միջազգային կոմունիկացիաներով մենք պատրաստ ենք արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ մեր ճանապարհները տրամադրել, կառուցել, ներդնել և այդպես շարունակ։ Ադրբեջան Նախիջևան հաղորդակցության հետ կապված մենք պատրաստ ենք տրամադրել ճանապարհներ։ Օթային ճանապարհ մենք տրամադրում ենք, ավտոմոբիլային ճանապարհներ պատրաստ ենք տրամադրել, երկաթուղային ճանապարհ պատրաստ ենք տրամադրել։ Այս սկզբունքների հիման վրա։ Այդ ընթացքում մենք արդյոք արձանագրում ենք, որ Նախիջևան Ադրբեջան, այսինքն Ադրբեջան կապը ունի որոշ առանձնահատկություններ, որը չունի, ասենք, ենթադրենք ամենայն հարգանքով, ասենք, օրինակ Ղազախստան-Հունաստան կապը, որոշակի առանձնահատկություններ։ Այո, իհարկե, դա ակնհայտ է, որ կա այդպիսի բան։ Պատրաստ ենք արդյոք դա հաշվի առնել, նկատի ունենալ։ Այո, իհարկե, պատրաստ ենք հաշվի առնել, նկատի ունենալ, բայց առանց նսեմացնելու որևէ ձևով կասկածի տակ դնելու մեր ինքնիշխանությունը, մեր սահմանների անխախտելիությունը, տարածքային ամբողջականությունը և իրավազորությունը։ Եվ իմիջայլոց մեր երկրի տարածքում անվտանգություն ապահովելու մեր պարտականություն։ Իհարկե կարող ենք։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, ընդ որ մենք կարող ենք լրացուցիչ մեխանիզմներ նույնպես ունենալ, և մեր երկրում գիտեք, որ ազգային անվտանգության ծառայությունում ստեղծվել է հատուկ ստորաբաժանում, որի կանոնադրական խնդիրներից է նաև այդ հարցի լուծումը։ Մյուս կողմից, այսօր մանավանդ մեր օրենսդրության բարեփոխումների տրամաբանության մեջ, նաև անվտանգության լրացուցիչ ապահովման գործառույթներ կարող են իրականացնել նաև այստեղ Հայաստանի Հանրապետությունում լիցենզավորված գործունեություն ծավալող, ասենք, օրինակ, պահնորդական կազմակերպություններ։ Հիմա, օրինակ, շատ բանկերում և կազմակերպություններում, նախկինում, որ ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչություններ իրականացնում, մենք կամաց-կամաց այդ ֆունկցիան պետականից արտապատվիրակում ենք, ասում ենք, մասնավոր ընկերություններ կարող են այդտեղ ներգրավել, որ նաև տնտեսության զարգացման խթան է։ Եվ մենք այս գաղափարները թափանցիկ կերպով կիսել ենք, և իմ կարծիքով ընկալումը դրական է և պետք է դրական լինի, որ իսկ ինչու պետք է լինի բացասական։ Ինչ և Հայաստանում, և Ադրբեջանում, և Ռուսաստանում, իսկ ինչն է Աստվածի մեջ սխալ կամ անտրամաբանական։ Ընդ որում մեզ համար շատ կարևոր է, որ ինչպես Ադրբեջանի քաղաքացիները Հայաստանի տարածքով անցնելիս իրենց զգան անվտանգ և ապահով, նույն կերպի Հայաստանի քաղաքացիները Ադրբեջանի տարածքով անցնելիս իրենց զգան ապահով և անվտանգ։ Եվ դա ում պատասխանատվությունն է առաջին հերթին, դա ինքնիշխան երկրների պատասխանատվությունն է իրենց ինքնիշխան տարածքներում ապահովել անվտանգությունը։